Մեզ ասում են կելի, կոմպլեքսների ցելի, ունայի թե մարդիկ ես ինչքան են մոտիկ, բարև իրու շպտա, դա էներգիա կտա, որ սկզբից մինչև վերջոն լինի սրտիտ մեջ, ամենաճիշտ, ամենահեշտ, ամենալավ, ամենապարս, տարբերակը դա. Հավաքում իրար մոտ, շարժումներ են ակտիվ, լուսերի մեջ անտիվ, դե պարիր նաև դու, հովո պիչը պլեյ դուր, պիչը կեզ համար, դե արի ու պարի, պիչը կեզ համար, ամենաճիշտ, ամենահեշտ, ամենա, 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 ամ